Բարև բոլորին։ Այսօր միասին կգործենք այս աբադոկը, որ նախատեսված է երեխայի համար։ Ես մի քիչ չափսերը փոխել եմ, դարձրել եմ ավելի փոքր երեխայի համար նախատեսված, մոտավորապես 6-ից 9 ամսեկան։ Ես հիմա ձեզ կասեմ, ինչպես կարող եք նաև փոքրացնել սա և բանտը, և այս գործվածքը։ Այսպես, որ այսպես նայում եք, արդեն պարզ է ինչպես ենք գործել, նույնը նաև բանտն է, բավական հեշտ։ Ես այստեղ ձեզ համար գրել եմ, գործում ենք երրորդ համարի հելունով, թելը, հիմա ասեմ, մենք գործենք կապույտ, նաև ուզում եմ նշել, որ չորեքշաբթի և կիրակի օրերին, նաև հնարավոր է, որ շաբաթ, այսպես մի փոքր երկար տեսանյութեր կլինեն, իսկ մնացած օրերին, եթե հնարավոր լինի, նախշեր ցույց կտամ, քանի որ արդեն դիմաց հաշուն է ձմեռ և բավական սնուդեր և գլխարկներ կարող եք գործել, ինչու՞ չէ նաև ադյալներ։ Թելը 50 գրամը 210 մետր, սա կգործեմ երևի այս սպիտակ հատվածը, և բանտի համար վերցրել եմ թել, որը մետրոպը 50 գրամը 150 մետր, բարակ նուրբ թելեր պետք է վերցնեք երեխաների համար, սա համենայն դեպս նորածինների համար է ավելի շատ, դրա համար պետք է բնական թելեր անպայման լինեն։ Ահա, սա թելը, այստեղ նշված է, որ 1-ից 2-ով կարող ես գործել, բայց 3-ով շատ լավ է լինում։ Ուրեմն մեծ չափսը, դա այստեղ նշել եմ ուղակի այլ նայողների համար, հա, մեծ չափսը, դա ի նկատի ունեմ մոտավորապես 1 տարեկանից բարձր, դա 29 շարք, 29 շարք սա, 1, 2, 3, 4, հա, ես իրան փոքրացրել եմ այս պահին, իմ գործածը սա է, 24 շարք, բայց եթե ուզում եք էլ ավելի փոքր երեխայի համար, օրինակ լրիվ հենց նորածնի, սա, որ այսպես նայում ենք, հարկավոր չի իրան շատ ձգել, ճիշտ է ինքը շատ փափուկ է, բայց եթե բավական այսպես ձգենք, ինքը մինչև 1 տարեկանի կլինի։ Եթե ավելի փոքր, այստեղ կարող եք 22 անել կամ 20, ինչու՞ չէ։ Բայց ինչքան որ այստեղ իջնեք, այստեղ էլ պետք է իջնեք, այսինքն 15, 13, հա՞։ Սա բանտն է, սա է։ Կարող եք նաև բանտը ավելի փոքր անել, օրինակ այսքան, կամ ավելի մեծ, չգիտեմ, ինչպես, որ դուք կցանկանաք, արդեն կարող եք գործել, տեղադրել, համենայն դեպս պետք է հաշվարկել, գլխի չափսը վերցնելուց հետո պետք է մի քանի սանտիմ հանել, քանի որ սովորաբար աբադոկները միշտ ձգվում են և հարկավոր չէ դպես թույլ նստի երեխայի գլխին։ Ուրեմն սա գործում ենք 22 շարք և սա 29 շարք արդեն մեծ երեխաների համար, կարող ենք հաշվել արդեն 2, 3, մինչև 5 տարեկան, իսկ սա իմ գործածն է, հիմա սանտիմետրով ես ձեզ ասեմ, ահա, սանտիմետր չկտա, այսպես ճելորված, մլորված քանոն է, եթե այսպես հաշվում ենք, ուրեմն այստեղից մինչև այստեղ 17.5 սանտիմետր է, եթե այսպես վերցնենք, 17.5 սանտիմետր է լինում, ոչ ձգված վիճակում, որ արդեն ձգվում է, այսպես ձգված էլ,
մինչև 21 սանտիմետր, դա արդեն 42 բավականին մեծ երեխայի համար։ Ահա, եւ այստեղ արդեն 6 օղակ, այսպես նշել եմ, սա արդեն վերաբերվում է սրան։ Այդպես դուք կարող եք արդեն չափերը ըստ դրա, ինչքան որ այստեղ իջացնեք, այստեղ էլ պետք է իջացնեք անպայման։ Եթե ուզում եք հենց նույն չափսերով լինի, այդպես բանտիկը քիչ փոքր լինի, կան աբադոկը կամ ավելի փոքրի համար, արդեն կարող եք հենց քիչ վերցնել։ Հիմա ցա դնում ենք մի կողմ եւ մեր հիմնական գույնով, որով որ պետք է գործենք, հա, հիմնական թելով հավաքում ենք 8 օղակ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Թել ենք վերցնում, 1, 2, 3, 4, այստեղից 1, 2, 3, 4. Բաժանում ենք իրեն 2 հավասար մասերի, այսինքն հիմա այստեղից 1, 2, 3, 4, 4-որդից գործում ենք 1 թելով սյուն, 2 օղակ եւ նույն անցքից 1 2 պետք է լինի այստեղ մեզ մոտ 4 հատ 1 2 3 4 թել ենք վերցնում մեկ, երկու, երեք, չորս և ամենավերջին այս օղակից գործում ենք մեկ թելով սյուն, երկու թելով սյուն, երկու օղակ, մեկ, երկու թելով սյուն, ահա։ Պտտեցնում ենք աշխատանքը, այս առաջին հյուսքի միջով այսպես առաջ ենք գնում դեպի անցքը, բարձրանում 1, 2, 3 օղակ, նույն անցքից գործում ենք եվս 1 թելով սյուն, 2 օղակ և եվս 2 թելով սյուն։ Թել ենք վերցնում եւ հաջորդ անցքից գործում ենք 1 2 օղակ եւ նույն անցքից 1 2 Կրկին պտտեցնում ենք աշխատանքը այստեղ։ Նայեք երկրորդ հյուսքից այսպես ընդամենը առաջ ենք գնում, որ այստեղ մեզ մոտ թելեր չառաջանան։ Բարձրանում ենք 1 2 3 օղակ եւ կատարում ենք նույն գործողությունը։ 1 թելով սյուն, 2 օղակ, 2 թելով սյուն։ Ահա։ Ես այս անգամ ուզում եմ գործել ավելի փոքր տարիքի համար։ Դրա համար մոտավոր 4 շարք ես կհանեմ։ Ինձ պետք է նորածնի համար։ Ուրեմն այստեղից հիմա մենք գործում ենք սա։ Ես կգործեմ 20 կամ 22, հա, գործեմ վերջացնեմ, միասին կնայենք, քանի շարք եմ ես գործել, որովհետև պետք է գործեմ, հետո հասկանամ ինձ քանի սանտիմ է հարկավոր։
Այսպես կգործեմ 20 կամ 22 եւ կմիանամ։ Ընդհանրապես գործում եք այսպես 1 անցքից 2 թելովսյուն 2 օղակ եւ կրկին եւս 2 թելովսյուն։ Ես գործեմ իմ ցանկացած չափսը, հետո կվերադառնամ, քանի որ մենք հետո կամ շաբաթ կամ կիրակի օրը այս նույն թելով գործելու ենք նորածնի զգեստ, այն զգեստից, որը որ ես ձեզ ցույց եմ տվել, դրա համար ես հենց այդ հագուստի համար, այդ զգեստի համար ուզում եմ ունենա այս աբադոկից, դրա համար միասին կգործենք հիմա այդ տարիքի համար, այսինքն նորածնի, ոչ թե մինչև 3 ամսեկան, այլ ամբողջությամբ նորածնի։ Դրա համար գործան վերջացնեմ կմիանամ։ Ահա, ես գործեցի, քանի որ ուզում էի գործեի նորածնի համար։ Գործել եմ 22 շարք։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 Ես գործել եմ այս չափսը։ Բանտիկը պետք է գործեմ 15, բայց դեռ բանտիկին բավականին կա, որ գործենք։ Հիմա հավաքում ենք 1 2 3 օղակ եւ այստեղից, նայեք, այս առաջինից գործում ենք ոչ թելով սյուն, կրկին 1 2 3 եւ հենց առաջինից, եւ այսպես գործում ենք ամբողջ պտույտով 3 այստեղ ամրացնում ենք 3 եւ հենց այս առաջինից այսպես գործում ենք։ Կրկին 1 2 3 եւ առաջինից գործում ենք։ Ես չափս ասեմ, հա, սրանց, որ եթե դուք ուրիշ ձև եք գործելու, ձեր ձեռքի ձիգ կամ պինդ լինելու հետ կապված, որ դուք իմանաք, սա քանի սանտիմ գործեցի, ուրեմն 28 սանտիմետր է լինում առանց այս կողքերի, բայց լավագույն դեպքում, եթե գործենք, թող լինի 28.5 այս եզրերը, եթե գործում ենք հիմա։ Այդպես 1 2 3 եւ առաջինից վերցնում ենք, գործում ոչ թելով սյուն։ Գործենք մինչև այստեղ։ Հասել ենք արդեն վերջը, այստեղ էլ կրկին այս եզրից ամենա ամրացնում ենք այսպես, կրկին 1 2 3 հավաքում ենք օղակ եւ արդեն այստեղ օղակ կա, կարող ենք նաեւ այսպես գործել, ինքը փակվում է, այդքան չի երևում։ Այսպես այս օղակների միջով գործում ենք փոքր ոչ թելով սյուներ։ Այստեղ կրկին մեկ հատ նաև եւ այստեղ։ Ահա։ Հիմա 1 2 3 օղակ եվ հենց այս առաջինից գործում ենք ոչ թելով սյուն եւ արդեն շարունակում ենք մեր գործվածքը, կրկին 3 օղակ ենք բարձրանում եւ այստեղ նայեք, սա ֆոկուսին խանգարում է, նայեք այստեղ արդեն հիմա կա այս գործվածքը, հենց այստեղից պետք է շարունակենք, կրկին 1 2 3
Եվ հենց այս առաջինից գործում ենք. 1, 2, 3 օղակ, այսպես առաջինից, ահա, այսպես գործում եք մինչև այստեղ, և արդեն պետք է ամրացնենք իրար։ Ահա, վերջինն էլ այստեղ ամրացնում ենք իրար։ Հիմա, ընդամենը, այսպես վերցնում ենք այստեղից մեկ օղակ և այսպես ամրացնում կրկին։ Մեզ շատ հաստ կարեր հարկավոր չեն, առավել ևս դեպի ներս կարեր, սա դեպի դուրս էր մնալու, ներսում պետք չեն կարեր, հաստ ոչինչ պետք չի, քանի որ նորացնի համար է։ Ահա, մեկ էստեղից, մեկ էստեղից, այդպես վերցնում եք և ամրացնում իրար։ Կրկին, մեկ հատ էստեղից, մեկ հատ էստեղից, մեր արդեն աբադոկը, կարելի ասել, պատրաստ է հիմա, արդեն թելը կտրում ենք և հետո թաքցնում։ Ահա, սա արդեն, նայեք, այս կարը հարկավոր է դեպի դուրս, երեխային ներսը հարկավոր չկար։ Ահա, սա բավականին փոքր է։ Հիմա, գործում ենք, նայք, ինչքան փոքր է լինում ամբողջությամբ նոր ծնվածի համար։ Քանի որ նոր ծնվածի համար է, նայք, այստեղ ես գործել եմ 1, 2, 3, 4, այսինքն, այստեղ, այստեղից, մինչև այստեղ 16 օղակ է, որ ստանանք 4 հատ։ Հիմա, քանի որ նորացնի համար է, սա դուք կարող եք արդեն, սա ինչպես որ ես եմ գործել։ Ես գործել եմ, ուրեմն, 24, սա, գործել եմ 17, սա, և այս, այսա։ Իսկ հիմա, քանի որ նորացնի համար է, մենք կփոխենք, կդարձնենք 12, այսինքն կունենանք 3 հատ, 1, 2, 3, 4, հա, նիմա ես ցույց կտամ, հա, մենք կունենանք այս գործվածքը, ինչպես ենք գործելու, հավաքում ենք այդպես 12 օղակ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12. Ինձ հարկավոր չի շատ մեծ, քանի որ ինձ թվում է, սա սրա վրա ինքը հաստ կլինի, հա, այսպես։ Իսկ 3 հատ ինձ թվում է արդեն նորմալ է, նորացնի համար։ Եթե անհասկանալի հարցեր կլինեն, կարող եք գրել, բայց կարծում եմ բացատրեցի, սա հենց գործված է 24, 17 և սա, այսպես։ Հիմա պարզապես փոխում ենք, որ դուք միանգամից ունենաք 2 գործված չափս, պլյուս արդեն դուք կարող եք այսպես ընտրել։ Հիմա 12 օղակ բարձացանք, թելենք վերցնում, 1, 2, 3, 4-որդից գործում ենք
մեկ թելով սյուն, երկու օղակ, երկու թելով սյուն. Շարունակում ենք 1, 2, 3 եւ 4-ից կրկին 1 թելով սյուն, 2 թելով սյուն, 1, 2 օղակ եւ նույն անցքից կրկին 1, 2 թելով սյուն. Եվ արդեն մեկ, երկու, երեք և չորորդից արդեն ամենավերջին օղակից կրկին մեկ թելով սյուն, երկու թելով սյուն, երկու օղակ, և չորորդ թելով սյուն, ահա, մեր բանջիկը կունենա նման տեսք, նման ավելի լավ է ինքը փոքր լինի, քանի որ աբադոկն էլ հենց փոքր է։ Պտտեցնում ենք աշխատանքը, գրկին առաջինից այսպես, առաջ ենք գնում, բարձրանում 3 օղակ և գործում, ինչպես որ գործել ենք աբադոկը, 2 օղակ, նույն անցքից 1, և 2. Սա էլ գործեմ, հետո կասեմ քանի սանտիմետր եմ գործել և քանի շարկ. Ուրեմն սովորաբար այլ ազգերը, որ գործում են հելունով, իրենք բավական երկար են այս թելիկները անում, չգիտեմ դուք ինչպես եք գործում, բայց պետք է դա հաշվի առնեք, եթե այս հատիկները շատ եք երկար անում, ուրեմն արդեն լավ կլինի, որ գործվածքը, երբ որ ես ցույց եմ տալիս հելունով, դուք սանտիմետրով արդեն հասկանաք, եթե ինչպես եք գործում, արդեն կարող եք հենց ինչպես հատիկներով, այ շարքերով գործել։ Հիմա գործեմ և հետո կասեմ քանի շարք եմ ես գործել։ Ահա, ուրեմն, ես գործեցի 15 շարք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15. Հիմա, այստեղ թելս վերջացավ, ավելացրել եմ մի փոքր հաստ է այս թելը, չնայած որ ինքը նույն թելն է, այստեղ թելը մի փոքր երկար ենք թողնում, հիմա, այստեղ կարում ենք իրար, շատ ձիկ էդպես չենք կարում, սա թող մնա դուրսը, ահա, այսպես, թելը պահում ենք, նայք, հիմա այսպես բաժանում ենք երկու հավասար մասերի, ծալում ենք դեպի ներս և հակառակ եզրերը այսպես փոքր ծալում ենք դեպի դուս,
շատ փոքր է, բայց ահա։ Հիմա կարող ենք այսպես մի քանի կարոնել այստեղ, որ ինքը ամուր լինի, բայց այսպես մենք փաթաթում ենք իրան, աշխատում ենք ուղիղ փաթաթենք, ինչ որ միշտ ինձ մոտ չի ստացվում։ Ահա, եւ այստեղ այսպես կապենք անում։ Վերջես ավելորդ թելերն արդեն կտրում ենք, մեզ ոչ ոք հարկավոր չեն։ Ահա, հիմա եթե դնում ենք այսպես վրան, հարմար է, ինչպես միշտ, սա ես միշտ ճիշտ չեմ փաթաթում։ Ահա, հիմա, քանի որ սա արդեն փոքր է, այստեղ մենք պետք է հավաքենք 6 օղակ, խոսքը սրա մասին է, այստեղ հավաքել ենք 6 օղակ, բայց հիմա կհավաքեմ 1, 2, 3, 4 օղակ։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգերորդն էլ ենք հավակում, որպեսի արդեն պտտեցնենք, և երկրորդից երկու, երեք, չորս, ոչ թելով սյուներ, և այսպես բարձրանում ենք ոչ թելով սյուներ, ինչքան որ մեզ հարկավոր է։ Երեք, 4 կրկին, 3 թելի խանութում էի, հետ գալուց հիշեցի, որ սպիտակս շատ քիչ է և ես չեմ գնել։ Տարբերություն ունեք, նույն թելն է, բայց տարբերությունը ինչքան հաստ ու բարակ են, ինչպես միշտ։ Ես թելեր եմ պատվիրել, դեռ որ չեն եկել։ Չնայած որ պատվիրել եմ տիկնիկների համար, ոչ նման գործվածքների համար, այլ հենց ինչ-որ կենդանիներ պետք է գործեմ, տեսնենք, երբ է հասնելու ինձ։ Մի քանի գույն եմ պատվիրել, տեսնելու համար, թե ինչպես կհասնի և ընդհանրապես ինչ թել է։ Ես էստեղ երբեք չեմ գործել դրանով, չեմ հիշում Հայաստանում այդպես անուններով հատուկ թելեր չեմ գնել երբեք, սա էլ հենց մանկական թել է, ես ամպեման ձեզ ցույց կտամ։ Չգիտեմ դա ալիզա էր կոչվում, թե մեկ այլ թել։ Հիցուն գրամանոց թելեր են, 160
Սարաբար տեխնիկները բոլորը դրանով են գործում։ Մանավանդ Ֆրանսիայում, որ շատ են ուշադրություն դարձնում նման որակի, եթե խոսքը վերաբերվում է նորածիններին, պարտադիր պետք է անգամ ասեղնագործությունը հատուկ թելով պետք է անել, ամեն թելով չի թույլատրվում։ Նման ավելորդ թելեր այսպես հանում ենք։ Հիմա պետք է կարենք այսպես իրար, տեսնենք հարմար է այս չոպսը։ Ինձ թվում է այսպես նորմալ է։ Եվս երկու շարք էլ կարելի է գործել, թող ավելի, որ ինքը գործվածքը ավելի պարզ երևա, քան այդպես շատ ձգվի։ Հետո կհաշվենք, քանի շարք եղավ։ Շարքերը 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15 շարք։ Հիմա այսպես թելը կրկին բավական կտրում ենք, որպեսզի կարենք թելերի տարբերությունը, նայեք, այստեղ ինչքան բարակ եղավ, այստեղ ինչքան հաստ։ Ահա, հիմա այսպես կարը կարին այսպես տեղադրում ենք, և սա այս հատվածները մի փոքր ներս ենք բերում, այսպես սա տեղադրում, և սա նույնպես, ահա, հիմա պտտեցնում ենք և կարում, առաջինը հենց կարում ենք իրար, աշխատում ենք շատ գունդ բաներ չանել, հա, ինչքան հնարավոր է նուրբ, ավելավ է թող ներսը լինի ես կարերի հատվածը։ Մի փոքր էլ այս սպիտակից ենք վերցնում, նայեք ես ներսի կողմից, որպիսի ես բանտը էլ ավելի ամուր լինի, նույնը և այս մյուս կողմից, նայեք ես արանքներից երևում են, հիմա շատ նուրբ մեկ հատ ամրակար ենք անում, և ես այսպես փորձել եմ այստեղից հանել, հետո կրկին ինչ դժվար է, բայց ցանկության դեպքում նաև սա էլ ամրացնենք, որպեսզի թույլ չլինի այսպես
շատ հեռու չեք տանում թելը, որպեսզի թելը չերևա, ահա այսինքն ինչ որ գործվածքի նման լինի եւ այսպես մի քանի անգամ այսպես մտցնում հանում եք այսպես այս հատվածները, որ ինքն էլ ամուր լինի, շարժվի ընթացքում։ Ահա։ Եվ պատրաստ է մեր բանտիկը։ Գործեք սիրով ձեր բալիկների համար, նաև ինչու՞ չէ վաճառքի համար։ Այստեղ ես երևի հետո ինչ-որ քարեր ավելացնեմ, այստեղ ուլունքներ շատ հավանական է, որտեվ նորածինները դեռ ոչինչ չեն տանում իրենց բերանը եւ աբադոկն էլ իհարկե չեն հանի իրենց գլխից, դրա համար նոր ծնվածների համար կարող ենք նաեւ քարեր օգտագործել, ամեն ինչ։ Ահա, այսքանը, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Սա էլ այսպես, եթե հետագայում կարող եք ուղել։ Ահա, կհանդիպենք նոր տեսանյութի ժամանակ, եթե մինչ մանկական զգեստ գործելը որևէ նախշ լինի, ես անպայման ձեզ ցույց կտամ, եթե ոչ, արդեն կսպասենք մինչև նորածնի զգեստը, որ գործենք միասին։ Չնայած նշեմ, որ շատ պասիվ եք, հարցնում եմ, ձեզ դուր է գալիս գործեմ, թե ոչ, շատ պասիվ եք ու ես չգիտեմ, ձեզ հետաքրքրում է դա, թե ոչ։ Եթե գրեք, ինձ համար ավելի պարզ կլինի, ինչ որ մի բան հետաքրքրում է ձեզ, գործենք միասին, թե ոչ։ Սա այսօր այսքանը, պակամ։